որումներեն ձևավորվել, ինչպես որ իրենք իրականացնում են Թուրքիայի դեմ ռազմական արշավներ, այնպես էլ Ադրբեջանի դեմ են պատրաստվում դուրս գալ, որովհետև իրենք հայտնում են, որ Ադրբեջան այն պետությունն է, որը իրենց դեմ է դուրս եկել, սպանել է հարյուրավոր քրդերի, նաև սպանել այն ժամանակահատվածում, երբ որ Բաքվում ընթանում էին ջարդեր հայերի դեմ, այն քրդերը, որոնք ունեին հայ ընկերներ, իրենք սպանվեցին իրենց ընտանիքներով հանդերձ։ Հիմա քրդերը փորձում են վրեժ խնդիր լինել ամբողջությամբ, ինչքան ուժ ունեն դրել են դրա մեջ։ Սիրիայում իրենք կարողացան առաջխաղացում ունենալ և Ադրբեջանի և Թուրքիայի համատեղ ուժերին ոչնչացնել։ Մինչև այսօր դեռևս պարզ չէր, որ Սիրիայում ադրբեջանցի զինվորներ են կռվում նաև ռազմական փորձ ձեռք բերելու համար թուրքական բանակի հետ, այսօր արդեն դա պարզ է։ Թուրքական բանակի զինվորականության մեջ կռվում են նաև ադրբեջանցներ, ովքեր որ Սիրիա են մեկնում ռազմական փորձ վերապատրաստում ձեռք բերելու համար, որպեսզի այդ փորձը ամբողջությամբ կարողանան կիրառել Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի Հանրապետության հայ բնակչության դեմ։ Սրանք փաստեր են, որոնք եթե ապացուցվեն միջազգայինորեն, ապա Ադրբեջանը կանգնելու է փաստի առջև։ Բայց, այստեղ կա շատ կարևոր բայց, շատ բաներ ենք ապացուցել։ Ապացուցել ենք, որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղը փակուղու մեջ է գցել և չի թողնում ենտեղ մարդիկ ազատ շնչեն։ Եվրոպական դատարան ասեց, ապացուցել եք, լավ եք արել, ես էլ ընդունում եմ որոշումը, որ Ադրբեջանը այս գործողությունը պետք է դադարեցնի և բացի Լաչինի միջանցքը հումանիտար նպատակներով։ Ադրբեջանը բացեց, թե չբացեց։ Գիտենք, որ փակված է Լեռնային Ղարաբաղը, մուտք և ելք չկա։ Այսինքն, Եվրոպական դատարանը որոշում է կայացնում, այդ որոշումը Ադրբեջանի համար առ ոչինչ է, այսինքն լավ, Եվրոպական դատարանից այն կողմ այս աշխարի վրա այլ կառույց գոյություն չունի և այդ ամենաբարձրագույն կառույցը որոշում է կայացնում ինչ-որ պետության մասին և այդ պետությունը այդ որոշման վրա թքած ունի։ Ինչպես որ տվյալ դատարան նաև որոշում էր ընդունել Պուտինին ձերբակալելու, դրա համար Պուտինը չի հայտնվում մի շար երկրներում, որտեղ որ կարող են իրեն ձերբակալել, նաև չի մեկնում Ադրբեջան, չի մեկնում Հայաստան, չի մեկնում Ղազախստան։ Եթե Պուտինը իջավ Հայաստանի Հանրապետություն կամ Ղազախստան կամ Ադրբեջան և տվյալ երկրի իրավապահ մարմինը նրան չձերբակալեց, Եվրոպայի կողմից տվյալ երկիրը անցնելու է սանկցիաների տակ, սա հստակեցրել են, այսինքն ինչ վերաբերվում է Պուտինին, իրենք իրենց ողջ լծակները կօգտագործեն իրենց ընդունած օրենքը չկատարողներին պատժի ենթարկելու համար, բայց Ադրբեջանը, որ իրենց ընդունած որոշումը չի պահում, Ադրբեջանի նկատմամբ ոչինչ չի կիրառվում, սա ցույց է տալիս առհամարանք սեփական որոշումների նկատմամբ դատարանը որոշումը և թքած ունի այդ որոշումը կպահպանվի, թե չի պահպանվի։ Դե հիմա Ադրբեջանը կտեսնի, թե իր երկրի ներսում ինչ է կատարվելու։ Քրդերը գիտեն, որ ադրբեջանցի զինվորներ են կռվում Սիրիայում և իրենք Ադրբեջանի ներսում պատրաստվում են ռազմական բախումների։ Եվ այս ամեն ինչը նաև գիտի Ադրբեջանի ներքին գործերի ամբողջ զորքերը, իրենք պատրաստվում են դիմակայության, բայց առաջին հարվածը ստանալու է Ադրբեջանի նախագահը։ Այս ընթացքում ըստ որոշ տեղեկատվությունների նախագահը այլևս Ադրբեջանում չէ։ Ռուսաստանի Դաշնությունից շարունակում է մեծ հոսքը Հայաստանի Հանրապետություն։ Ռուսները ասում են, որ Հայաստանում իրենք կարողանում են մնալ 1 տարի և այդ 1 տարուց իրենք կարողանում են սահմանն անցնել, կրկին վերադառնալ Հայաստան, այսինքն ցմա բնակություն Հայաստանի Հանրապետությունում այսօրվա օրենքներով ուղղակի հիանալի պայմաններ է իրենց համար ստեղծում և իրենք էստեղ կարողանում են աշխատել, օնլայն աշխատանք կատարողների համար ուղղակի փրկություն է, իրենց համար սա դրախտավայր է, ռուսների խոսքն ենք փոխանցում։ Ռուսական շոու բիզնեսի ներկայացուցիչները շարունակաբար Հայաստանի Հանրապետությունում դնում են համերգներ, տեղափոխվում են Հայաստան, հայտնիները Երևանում վարձում են շքեղ բնակարաններ, որոնց ամսական վարձը սկսում է $3000-ից,
Իհարկե սա Հայաստանի պայմանների համար շքեղություն է։ Հնարավոր է Մոսկվայի կենտրոնում $3,000 մեկ սենյականոց էլ չկարողանաս վարձել, բայց Հայաստանի համար այս պայդրությամբ շքեղություն է։ Եվ Ռուսաստանի աստղերը, շոու բիզնեսի ներկայացուցիչները, հայտնի գործարարներ, մի խոսքով շատ դեմքեր, ովքեր որ լքում են Ռուսաստանը այս պատերազմական իրավիճակում, նրանցից շատերը հայտնվում են Հայաստանի Հանրապետությունում։ Ռուսաստանի Դաշնության աստղերից մեկը, Պուգաչովան, որոշում է կայացրել ինքը ևս տեղափոխվի Հայաստանի Հանրապետություն մի քանի ամիս մնալու համար և Հայաստանում ամառը վայելելու նպատակներով, նաև այստեղ, քանի որ շատ ռուսներ կան, ինքը ցանկանում է մոտ ապագայում ելույթ ունենալ հայ հանդիսատեսի և նաև ռուս հանդիսատեսի համար։ Սա նշանակում է, որ Ռուսաստանի Դաշնությունը նաև այստեղ է Հայաստանին նախանձում, իր քաղաքացիները լքում են սեփական երկիրը և գալիս են մի երկիր, որտեղ որ ռուսները ունեն պրոբլեմներ, ռուս իշխանություն ունի Հայաստանում պրոբլեմներ, որովհետև իրենք Հայաստանին միշտ խաբել են, ասել են արդի ստորագրի նոյեմբերինի պայմանագիրը, մենք Ղարաբաղի ժողովրդին կապահովենք անվտանգությամբ և անվտանգ ելքում մուտք կունենան, չեն կատարել, կրակոցներ եղել, ճանապարհը փակված է։ Նոյեմբերինի պայմանագրի մեջ չի եղել կետ, որը կպարտադրի Հայաստանին Ադրբեջանին տալ միջանցք, Ռուսաստան ասում է, պետք է Հայաստանը տրամադրի Ադրբեջանին միջանցք, կամ երբ որ տեսնում է Հայաստանը ընդդիմանում է, սկսում է համոզել միլիարդավոր դոլարներ է խոստանում Հայաստանին, Ռուսաստանի համար կարևոր պայման կա, ինքը ուզում է այդ միջանցքը, որպեսզի երկաթգից աշխատի, որպեսզի ինքը վերահսկի այդտեղ ամեն ինչը, որպեսզի ինքը նաև վերցնի Թուրքիայի, Իրանի, Ադրբեջանի, Հայաստանի և նաև արդեն Վրաստանի տնտեսությունը, և ինքը տարածաշրջանում իր ձեռքերը հասցնի միջև Իրան, սա շատ կարևոր փաստ է։ Իրանը իր սահմաններով ուղղակի հզոր պետություն է, Իրանի հետ համագործակցել ցանկանում են շատ պետություններ, Ռուսաստանն էլ ամենաառաջնային տեղն է զբաղեցնում այդ ցանկացող պետությունների շարքում։ Նրանք ցանկանում են Իրանի միջոցով կապվել արաբական աշխարհի հետ, և այդ ամեն ինչ իրենց կտա տնտեսական նոր հաջողություններ, և այս ամեն ինչը գծել են Հայաստանի Հանրապետությանը գցելով մի շարք գործողությունների մեջ, որը իր մեջ ներառում է անվտանգային լուրջ խնդիրներ, ադրբեջանցներին ուզում են մտցնել Հայաստանը։